Գիրագի 29 մայիս 2016-ին Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայրդաջարեն ներս մատուցված Սուրբ Եվան Մաբադարակի ընթացքին Մեծիդան գիլի գյոգաթոյի գոսության թբրևանքի ընձայարանի 11-20 սարգավակական ծերնատրության արժանանալով ուխտեցին ծառայել դիրոց Սուրբ Սեղանին։ Եկեղեցական արարողության նախակահեց նորին սուրբոձություն դեր արամարաչին գաթոյի գոս։ Արարողության ներգային միապան հայրեր թբրևանքի դեշությունը ձնոներ և ստվարթիվով հավատացյալներ, որոնք իրենց աղոտներով զորագից եղան եկեղեցվո այս կարևոր գարքին արժանանալու գոչված ընձայալ ներուն։ Բադարակի ընթացքին թբրևանքի եզգիչ և խարդավիլակ հոգեշնոր դերկարեքին Վարդապետ Շխրդմյանի առաջնորդությամբ ընձայալները ձնգաչոք բարձացան Սուրբ Խորան։ Եկեղեցվո հայրերու հոգեբարար աղոթներուն և աստվածաշնչական ընթերցումներուն ընդմեջեն ծերնատրիչ կերաշնոր դերմագար եպիսկոպոս Աշկարյան խրադեց և իրենց ստանալիք պաշտոնին քիդակցությանը հրավիրեց ծերնատրյալները։ Աբա աստվածային և երկնավոր շնորհս շարագանի երգեցողությամբ անոնք հրաժարեցան երկրավոր ու աշխարհիկ պարքերեն։ Ծերնատրության արարողութենեն ետ կսրպազան հայրը իր կարոզի ընթացքին անդրադարձավ առաքյալներու գործերու մեջ արձանագրված Սուրբ Ստեփանոսի նվիրված տրվակին և այդտեղ նշված եկեղեցվո առաջին մարտիրոսին արաքինություներուն, որոնք կփնորոշեն զինք իբր հավատքով ու Սուրբ Հոգիով, շնորհքով և զորությամբ լեցուն մարտմը։ Ծերնատրիչ սրպազանը հրավիրեց ընձայալները, որ իրենց ամբողջ կյանքի դևողության Սուրբ Ստեփանոսը իբր դիբար ունենան։ Այսօր նոր էջ մպացվեցավ ծերգյանքի մեջ, եթե մինչև օրս ծերգյանքը աննպադակ էր, հետ այսու ծերգյանքը նպադակասլաց պետք է լա ծառայություն Աստուծո, ծառայություն մեր եկեղեցվո և ծառայություն մեր ժողովրդին, ասավ սրպազան հայրը։ Եկեղեցական արարողության ավարտին նոր ծերնատրված 11 սարգավակները ծերնատրիչ սրպազանին ու թբրևանքի դեշչության առաջնորդությամբ ներգայացան վեհապար հայրապետին, որ իր հայրական խրատները տվավ և կաչալերեց իրենք եկեղեցանվեր առաքելության սկսմավորության և աբաբանիչ աղոթքով օրհնեց։